Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այս շաբաթ նյուրքահայությունը հնարավորություն ունեցավ հանդիպելու Հայաստանից ժամանած այբ կրթական համալիրի հոգաբարձության անդամների և դպրոցի տնօրենության հետ։ Սիրով այժմ ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մեր պատրաստած ակնարկը այդ մասին։ Last Thursday in Manhattan's French Institute Alliance Francaise, AGBU, an AIB educational foundation, co-sponsored a fascinating event titled Armenia, Spirit of Knowledge and Excellence. The main subject of discussion was the development of new learning culture in Armenia, an investment in a future of Armenian education. One of the shining examples of this ambitious goal is AIB School, which was founded in Armenia in 2011. The top priority for the school is the creation of high-quality educational environment, which will serve effectively as a model educational institution in Armenia and beyond. Amongst the guests for the evening were representatives of AGBU as well as members of AIB Club, who arrived to New York to take part in this gathering from different parts of the world. In his speech and PowerPoint presentation, first speaker of the evening, Father Mesro Paramian, chairman of AIB School Board of Trustees, shared with the audience the current educational developments in Armenia and spoke about a larger vision of reforming the school system of Armenia as a whole and turning it into a world-class model of 21st century education. Let us for a moment envision Armenia in 2025, a decade from now. Armenia's educational system is among the top 10 in the world. A world-renowned network of schools operates in Armenia, and the best educational opportunities are available to all Armenian students. Teaching is a dream profession in Armenia. After graduating from these outstanding schools, the vast majority of Armenians, joined by the students from around the world, choose to pursue higher education in Armenia. A technological institute has been founded here in cooperation with leading global institutions such as MIT and Stanford University. This institute is not only an educational center, but also an incubator for entrepreneurs. 30,000 engineers work in the high-tech cluster associated with this institute. The majority of the graduates find rewarding careers in the cluster. Armenia is a technologically developed country. Top international companies open branches in Armenia. Following Father Aramian's presentation, principal of AIB School, Aram Pakchanyan, spoke about the history of school's founding and shared with the audience his own personal sense of pride in taking part in perhaps the most ambitious educational reform in Armenian history. He also spoke of his sense of great responsibility in educating the new generation of Armenian students. For me, this is a lifetime chance. I actually understood that this was a blessing from God. This was a chance for me to really do something very, very important for my country. And I can't tell to which extent I feel responsible. Every day I come to school, I understand my today's effort will influence my country a lot. I have become one of the major centers of hope for the future of the country. People coming to our school, they are starting to believe this country has a future. I would be very happy if after this event, some of you will decide to join this effort. The audience members had an opportunity to engage the two guest speakers into a lively Q&A. It was inspiring to learn about current academic success of AIB School and ambitious plans in turning Armenian educational system into a world-class model. Regardless of how Armenian educational system would look like a decade from now, one thing is clear. Today we are already taking important steps towards the educational development of our people. And by doing so, we are shaping a new and strong generation of Armenians that will stay connected with their roots and foster responsibility for our nation's future. Դուք մեզ նկարագրեցիք, թե ինչ է անում այդ դպրոցը, նկարագրեցիք, թե ինչ կրթություն է տալիս. Ես ուզում եմ ձեզ հարցնել, իսկ ինչ է պակասում այդ դպրոցին? Գիտեք, պակաս բաներ շատ կան, ինչպես ցանկացած
անհատ կամ կազմակերպություն, բոլորն էլ ունեն իրենց թերությունները եւ կարիք ունեն մշտապես կատարելագործվելու։ Եթե մարդը ասում է, որ ես արդեն ամեն ինչ գիտեմ, կատարելագործվելու կարիք չկա, դա ես կարծում շատ վտանգավոր վիճակ է արդեն։ Անշուշտ նաև մենք կարիք ունենք, ինչպես արդեն նշեցի ներկայացման մեջ, ընդլայնելու մեր շրջանակները, որովհետև կրթությունը դա առաքելություն է, համազգային առաքելություն է։ Նախ դա չի պատկանում որևէ խմբի, դա բոլորինն է, որտեղ մեր բոլորի երեխաների ճակատագիրը կախված է այդ կրթության որակից։ Ուստի կարիք կա, որ մենք համախմբենք այդ սրբազան դաշտում գործելու համար, համախմբենք մեր ուժերը, որպեսզի կարողանանք առավել մեծ արդյունքների հասնել։ Ես կարծում եմ, որ կրթության գաղափարը հայերի համար իսկապես միավորող գաղափար է, որովհետև դարերով մենք մեր կրթությամբ ու հոգևոր արժեքներով ենք գոյատևել, երբեմն կորցրած լինելով ամեն բան։ Մենք ունենք համագործակցային մեծ պոտենցիալ։ Ուղղակի կարիք ունենք ծրագրերի, կարիք ունենք անողների, որոնք ոչ միայն ծրագիր կարող են ներկայացնել, այդ ծրագիրը կարող են իրագործել, կյանքի կոչել։ Հա, այդ այդպիսի մի բան է դարձել, եւ ես կարծում եմ, որ ուժերի համախմբամ մենք շատ ավելի մեծ արդյունքների կհասնենք։ Տեր Մեսրոպ, որն է ամենաեյական տարբերությունը, որ ունի ԱԻԲ-ը մյուս մեր դպրոցների, նկատի ունեմ սովետական շրջանի կրթական համակարգից։ Սովետական շրջանում մենք ունեցել ենք բազմաթիվ լավ դպրոցներ, եւ մենք ինչ որ առումով արդյունք ենք այդ կրթության, եւ շատ շնորհակալ ենք, որ մեզ տրվել է այդ հնարավորությունը։ Բայց ամեն ինչ կյանքում փոխվում է, նոր մեթոդներ, նոր տեխնոլոգիաներ, աշխարհ այդ վերափոխման պրոցեսի մեջ է, եւ կրթության մեջ էլ է շատ բան փոխվում։ Հիմիկվա փոփոխությունների արագությունը երևի մի տարում ավելի շատ է փոխվում ամեն ինչ, քան առաջ 100 տարվա ընթացքում։ Մենք պիտի ուշադիր լինենք, որպեսզի լավագույնը տանք մեր երեխաներին։ Դրա համար մենք ասում ենք, որ ԱԻԲ-ը դեպի ապագա ուղված մի սինթեզ է իրենից ներկայացնում, եւ նրա ինչ որ մենք ունեցել ենք, եւ այն ամենի ինչ որ այսօր կա աշխարհում, եւ նաեւ բաներ, որ դեռ չկան, որտեղ կրթության մեջ դու պիտի նաեւ կանխազգաս ինչ է լինելու, ոչ միայն տեսնես այն ինչ որ կա, ինչ պիտի լինի, եւ որպեսի ժամանակին դու քո քայլերդ ճիշտ կատարես։ Այս բոլոր ստեղծարար ծրագրերը, որ կան ԱԻԲ-ի, դա ԱԻԲ-ը դարձ շատ ստեղծագործական, այսպես միջավայր է, հսկայական, այսպես էներգիա կա ստեղծագործական։ Երեխաների համար դա հետաքրքիր է, ոչ թե պարտադրված։ Մենք ԱԻԲ ակումբի անդամները ոչ միայն ֆինանսապես ենք ներսուկ կանգնում, այլ նաեւ մեծ ամենօրյա աշխատանքով։ Մենք զբաղվում ենք դպրոցի գործերով, մենք ամեն ԱԻԲ ակումբի անդամ պարտավորություն ունի դառնալ մենտոր ԱԻԲ դպրոց ավարտած երեխայի, եւ բոլոր ԱԻԲ դպրոց ավարտած երեխաները ունեն իրենց մենտորները իդեմս ԱԻԲ ակումբի անդամների։ Այս պրոյեկտի մեջ շատ հետաքրքիր է, շատ փոքր հավանականություն է սկզբից ըստ իմ հասկացողության, բայց իշնորիվ այն բանին, որ շատ տաղանդավոր մարդիկ էին, ու այդ տաղանդավոր մարդիկ ուզեցին ինչ-որ մի նոր ու հետաքրքիր բան անել, նրանք արեցին, ու այսօրվա օրով մի յունիկ փորձ ունենք, մի շատ արտակարգ դպրոց, մի շատ արտակարգ ընկերություն, եւ ես շատ ուրախ եմ, որ ես մի փոքր մաս այդ պրոցեսից, այդ դպրոցից, այդ ընկերության մեջ կարողացա բերել։ Պարոն Բաղչանյան, այսօրվա ծանոթությունը, մոտիկից ծանոթությունը ԱԻԲ դպրոցին մեզ շատ ոգևորեց։ Ինչն է էական տարբերությունը ԱԻԲ դպրոցի եւ Հայաստանում գործող մյուս հին դպրոցների, այսինքն սովետական միությունից եկած դպրոցների ամենաէական տարբերությունը։ Ամենաէական տարբերությունը իհարկե միջավայրն է։ Մեր միջավայրը ստեղծում է երեխաների մոտ ձգտում դեպի ուսումը։ Իրենք երազում են գալ դպրոց, իրենք սիրում են դպրոցում լինել, իրենք սովորում են սիրել սովորելը։ Եվ դա ամենակարևոր բանն է, որ մենք կարծում ենք, որ ձեռք ենք բերել։ Մենք
գնահատականները ընդհանրապես վերջերս դադարել ենք դնել։ Գնահատականը երկրորդական է մեզ մոտ։ Առաջնային այն է, որ աշակերտը ձգտի եւ սովորի։ Ամեն առարկայի մեջ էլ ցանկացած աշակերտ կարող է հասնել հաջողության, եթե ձգտում ցուցաբերի։ Իսկ աշակերտները ունեն ընտրության հնարավորություն։ Իհարկե, ավագ դպրոցը հենց այն բանի համար է ստեղծված, որպեսզի աշակերտը պատրաստվի համալսարանին եւ ընտրի իր համար իր հիմնական ոլորտը, որտեղ նա պետք է կենտրոնանա եւ ցույց տա արդյունք։ Բայց նաեւ չմոռանա մնացած առարկաների մասին։ Մենք միևնույն է, անգամ 12-րդ դասարանում, ավարտական դասարանում շարունակում ենք ունենալ պարտադիր առարկաներ, որ նա այսպես թե այնպես պետք է ուսանի։ Ինչն է, որ կուզենայիք ավելին լիներ ձեր դպրոցում, ինչն է ձեր կարծիքով, որ պակասում է, պետք է լրացվի։ Ես կուզենայի այլ ավելի բարձր ուսուցչական որակ։ Արդեն շատ բարձր է, բայց մենք անընդհատ աշխատում ենք ուսուցիչների հետ, որպեսզի իրենք իրենց վրա աշխատեն եւ այլ ավելի բարձր որակ ապահովեն, որտեղ չկան վատ երեխաներ, կան ոչ այնքան մասնագետ պատրաստված ուսուցիչներ։ Եվ մենք ուսուցիչների հետ անընդհատ աշխատում ենք դրա վրա, եւ կասեմ, որ արդյունք ապշեցուցիչ է։ Տարես տարի ուսուցիչների որակները, աշխատանքային որակները մասնագիտական գնալով աճում են, եւ մենք այլ ավելի մեծ բաներ ենք իրենցից անկնկալում ապագայում։ Ձեզ հետ խոսելուց իմ ոգևորությունը ավելանում ու ավելանում է, ուզում եմ ձեզ ցանկանալ հաջողություններ, ուրախ եմ, երջանիկ եմ, որ կան ձեզպես մարդիկ, որ մեր հայ սերունդը այսպես է մեծանում։ Մենք ինչ ունենք, մեր խելքը, մեր ուղեղը, եթե այն զարգացնենք, ես կարծում եմ, որ մենք կլինենք իսկապես փոքր, բայց ադամանդի պես փոքր։ Շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալություն, եւ ձեր աջակցությունը, այսպեսի հոգեվոր աջակցությունը մեզ համար շատ-շատ կարեւոր է։